գեղձավորության թթխմորը։ Այսօրվան ավետարանը Ղուկաս 12 մեգեն 12 եզակի պատկերմը գուդամեզի այն պազմության թիվի մասին, որ գհետևեր Հիսուս Քրիստոսին։ Ավետարանի չգպատմե, թե ժողովուրդը շատ էր այն աստիճան, որ իրար վրա գգող կրդեին ավելի մոտ լալու Քրիստոսին ու անորցայն ու քարոզությունը ավելի հստակ լսելու համար։ Այս խջողումի մեջ մեր դերը մեկ այլ նույնանման արդահայտությունը ևս կունենա պարիսեցիներու գեղձավորության մասին ու գսկուշացնե իր առաքյալները անոնց գեղձավորութենեն նմանցնելով զայն գեղձավորությունը թթխմորի։ Ինչ էր պատճառը, որ այսպիսի իրավիճակի մեջ ան անգամ ևս անդրադառնար գեղձավորության մասին։ Ժողովրդի հոծ բազմությունը մեկ բան գաբացուցեր, թե բազմությունը գհետևեր Քրիստոսին ճշմարիտ խոսքը լսելու։ Քանի անոնք հոգնած էին իրենց օրենքի վարդապետներու ուսուցումներեն, որ չէր համապատասխաներ անոնց գյանքին ու ապրելակերպին։ Այլ խոսքով, անոնց հավատքը գեղձավորություն էր, ու ինչպես երեկվան մեկնաբանության մեջ տեսանք, անոնք ձանր փեր գտնեին մարդոց ուսերուն ու իրենց մատով իսկ չէին շարժեցներ։ Այս հոծ բազմությունը գրցած էր զանազանել ճշմարտության խոսքը գեղձիքեն ու աստվածայինը մարդկայինեն։ Խոսքը, որ կարելի է իրակորձել, խոսքը, որ գրնար մարդը մոտեցնել աստուծո ու անոր հետ որդիական զգացումներ ստեղծել։ Ինչու մեր դերը գսկուշացնե իր աշակերտները։ Այս բազմության մեջ հպարտության մեղքի մեջ չինալու համար, քանի անոնց մոտիկությունը հրաշակործ Քրիստոսին ու անոր անմիջական հետևորդները լալով գրնային նմանիլ պարիսեցիներուն ու անոնց հպարտության ու գեղձավորության թթխմորեն վարակվիլ։ Ուրիշ արիթով նաև լսեցինք Քրիստոսի միևնույն զգուշացումը իր առաքյալներուն, երբ անոնք ըսին տեհաչունին, մեր դերը այնտեղ նաև զգուշացուց պարիսեցիներու թթխմորեն, սակայն անոնք չհասկացան խոսքին իմաստը, մեր դերը գագնարգեր պարիսեցիներու գեղձավորության։ Քրիստոսի այս զգուշացումը ուղղված է մեզ մեր յուրաքանչյուրին, մանավանդ երբ մենք ուրիշներեն ավելի մոտ սկանք մենք մեզ աստուծո։ Այս մոտիկությունն ու սերտ հարաբերությունը պետք չէ պատճառ ինալու նշանավոր ու վտանգավոր փոսիմը մեջ, որ հպարտությունն է։ Ինչքան մոտենանք մեր տիրոջ, այնքան ավելի բարդինք առնել իր փնութենեն ու նմանութենեն։ Նույնիսկ եթե հրաշքներ գործենք անոր անունով ու լեզուներ խոսինք, պետք չէ հպարտանալ և ուրիշներեն ավելի լավ դասակարգել մենք մեզ։ Քրիստոսի այս խոսքերը ապացույց են, թե նա գադե գեղձավորությունն ու հպարտությունը։ Շատ մարդիկ, նույնիսկ եկեղեցու սպասավորներ, որոնց կյանքը լի է մեղքով, պամպասանքներով ու ադելությամբ հանդեպ իրենց ամենամոտ բարեկամներուն, եղբայրներուն ու նույնիսկ ծնողներու, երբ եկեղեցի կմտնեն, կցևանան, թե անոնք սրբություն սրբոց են, ու նույնիսկ պատրաստ իրենց դշնամիներու հետ կրկախառնվելու եկեղեցվո մեջ։ Երբ կհարցնենք այնպիսիներուն իրենց երկու տարբեր անհատականությանց մասին, անոնք կպատասխանեն, դուրսի մեր կյանքը կապ չունի, եկեղեցվո մեջ պետք է պատկարելի լանք ժողովրդին առջև, որպեսի չքայտակղին, մորնալով, որ ներսի գեղձավորությունը ավելի մահկանացու է, քանի նա կգադարվի աստուծո ու մարդոց առջև ու ձաձուկ բամը չգա, որ չհայտնվի, և երբ հայտնվի, ավելի մեծ աստեցություն պիտի ունենա ներկա հավատացյալի հավատքին վրա ու կայտակղելով
պիտի լքե իր եկեղեցին։ Եզրագացություն։ Զգուշանանք պարիսեցիներուդ թխմորեն, որ գեղձավորությունն է։ Զգուշանանք ոչ թե միայն գեղձավորություն չնելով, այլ մասնավորապար ուրիշներու գեղձավորությունը բաճար թող չհանդիսանա, որ մենք մեր հավատքեն ու եկեղեցիեն հերանանք։ Սրդերը քննողը Աստված է, ու յուրաքանչյուրը պիտի հատուցե իր սրդին համեմատ։